NBA դա նշանակում է, որ ամեն ինչ բասկետբոլի ազգային ասոցիացիայի մասին։ Ժամանակը գնաց։ Որ ակումբն է բասկետբոլի ազգային ասոցիացիայի ռեկորդակիրը չեմպիոնությունների քանակով։ Chicago Bulls։ Ոչ, Boston Celtics-ը։ Ով է բասկետբոլի ազգային ասոցիացիայի կանոնավոր առաջնությունների բոլոր ժամանակների առաջատարը վաստակած միավորների քանակով։ LeBron James։ Ճիշտ է։ Որ կոնֆերենցիայում են հանդես գալիս Los Angeles Lakers եւ Los Angeles Clippers ակումբները։ Արևմտյան։ Ճիշտ է։ Որ ակումբում է հանդես գալիս Ստեֆ Քարին։ Բլին։ Բլին ակումբ չկա, դա Golden State Warriors-ն է։ Որ մարզիչն է ռեկորդային 11 անգամ նվաճել բասկետբոլի ազգային ասոցիացիայի հաղթողի կոչումը։ Անցանք։ Ֆիլ Ջեքսոնը, ով էր Մայքլ Ջորդանի անփոփոխ թիմակիցը Չիկագո Բուլզում, երբ 8 մրցաշրջանում 6 չեմպիոնություն նվաճեց։ Անցանք։ Սքոթի Պիպենը 2018 թվականին որ ակումբից Լուկա Դոնչիչը տեղափոխվեց բասկետբոլի ազգային ասոցիացիա։ Ռեալ Մադրիդ։ Ճիշտ է, քանի րոպե է տևում քառորդը բասկետբոլի ազգային ասոցիացիայի խաղերում։ 8։ Ոչ, 12, ինչպես էր բասկետբոլի ազգային ասոցիացիայի բոլոր ժամանակների լավագույն խաղացողներից մեկի Քոբի Բրայանթի մականունը։ Black Mamba։ Սև Մամբա, դա ճիշտ պատասխան է, ես 10-րդ հարցը չհասցրի ընթերցել, ժամանակը սպառվել էր, եւ Ռոբերտը մեզ տալիս է նույնպես 4 ճիշտ պատասխան։